Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Հոգևոր զրույցների եթերում հոգեշնորհ Տեր Եղիշե Վարդապետ Ավետիսյանը եւ լրագրող Արաք Սպողոսյանն են։ Աստված օգնական հայր Սուրբ, Աստված պահապան։ Այսօրվա մեր զրույցի թեման է հայկական սփյուռքը եւ եկեղեցին։ Հայր Սուրբ, չնայած հայերը միշտ են արտագաղթել եւ այսօր արդեն տեսություններ են զարգացվում արտագաղթելու արդյունքում նրանց իրենց հետ տարած եւ տարածած հնագույն քաղաքակրթության մասին, այնուամենայնիվ հայերի արտագաղթից եւ առաջին գաղթօջախներից եթե խոսենք, որ ժամանակահատվածը կհամարենք մեկնարկային։ Հայ ժողովրդի պատմության բոլոր ժամանակաշրջաններ, երբ որ մենք քննում ենք, ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ հայկական գաղթավայրեր ստեղծել են դեռևս մեր թվարկությունից առաջ, Քրիստոսի ծննդից առաջ։ Հենց առաջին հազարամյակում որոշակի տեղեկություններ կան, որ հայկական որոշակի զանգվածներ արդեն մերձավոր արևելքի մի շարք երկրներում առկա են, օրինակ հենց Միջագետքում որոշակի հայկական գաղթավայրեր են ձևավորվել։ Հայկական գաղթավայրերը հենց ձևավորել հայ վաճառականները հնագույն շրջանում եւ հարավ, հյուսիս, արևելք, արևմուտք ընկած այդ հատվածներում։ Մենք տեղեկություններ ունենք, որ հայ վաճառականները հասել են միջև Չինաստան, Մոնղոլիա, այնտեղ քրիստոնեության շրջանում ստեղծել են համայնքներ, նույնիսկ քրիստոնեություն են տարածել, որովհետեւ այդ հայ վաճառականներից ոմանք եղել են սարկավակներ, հոգևորականներ։ Միաժամանակ միսոնորական գործողություն են իրականացրել։ Բնականաբար, ինչպես նաեւ վաճառականություն են սովորեցրել շատ ազգերի վաճառականներին։ Ընդհանրապես հայ գաղթավայրերի մասին խոսելիս պետք է նկատի ունենալ, թե ինչպիսի պետական կազմավորումներ են եղել տվյալ ժամանակաշրջանում։ Եթե մենք նայում ենք պատմությանը, տեսնում ենք, որ հռոմեական շրջանում հատկապես բազմաթիվ հայ իշխանների ձերբակալում եւ ուղարկում էին հեռավոր արևմուտք, մինչև նույնիսկ Անգլիա, Բրիտանիա։ Հիշենք դրանցից Տարդատ անունով մեկին, որ առաջին դարում աքսորված եղել Բրիտանիա, կամ 4-րդ դարում, երբ որ Հայաստանը բաժանվեց երկու մասի, բազմաթիվ հայ իշխաններ, զինվորականներ կամ թողնում են իրենց բնակավայրերը կամ բռնի կերպով տեղահանվում էին Բյուզանդական կայսրության կամ Սասանյան Պարսկաստանի հեռավոր շրջաններ։ Դրանցից օրինակ միջև վերջերս էլ կան տվյալներ, որ Աֆղանստանում մի քանի գյուղերում պահպանվել են հայկական ծագում ունեցող բնակիչներ, և համարում են, որ դրանք հենց հայ զինվորականության հետնորդներն են։ Սակայն արտագաղթը հայ Սուրբ հայրենիքից մեծ չափերի է սկսում հասնել 7-ից 14-րդ դարերում, երբ տարբեր ժողովրդների արաբ, սելջուկ, մոնղոլ ասպատակությունների պատճառով ստիպված հայերը գաղթում են Ասորիկ, Միջագետք, Ղրիմ, Ռումինիա, Լեհաստան, Հունգարիա, Կիևյան Ռուսիա, Փոքր Ասիայի ծովամերձ շրջաններ։ Այս շրջանում ինչպիսի այսպես գաղթօջախներ են ստեղծվում։ Գիտենք, որ 6-րդ դարի վերջում, երբ որ Բյուզանդիայում իշխում էր Մորի կայսրը, այս պատմությունը մեզ ներկայացնում Սեբիոս պատմիչ, ասելով, որ նամակ է ուղարկում Սասանյան Պարսկաստանի արքայից արքա, խոսրով Փարվես արքային, ասելով, որ մի չար եւ անարժան ազգ է բնակվում մեր միջև, խնդրում է Մորի կայսրը, որպեսի Խոսրո Փարվես արքան իր կայսրության մեջ եղող հայկական բնակավայրերից հայերին կայսրության հեռավոր անկյունները, հեռավոր մարզերը տանի, ինչպես նաև ինքը իր կողմից Արևմտյան Հայաստանի հատվածներից ուղարկի միջև Թրակիա, միջև Ռումինիա։ Եվ այս շրջանում արդեն և Թրակիայում, և Ռումինիայում, և կայսրության հեռավոր շրջաններում, և նաև Իտալիայում բազմաթիվ հայ գաղթավայրեր են ձևավորվում։ Գիտենք, որ դեռևս 14-րդ դարում Ռումինիայում գոյություն է ունեցել հայկական վանք, և միջև այժմ այդ վանքը գոյություն ունի։ Արդեն Թրակիայում, որը ներկայիս Բուլղարիայի տարածքն է, գոյություն են ունեցել բազմաթիվ հայկական բնակավայրեր, նաև շատ գյուղեր, շատ քաղաքներ հայկական ծագում են ունեցել։ Եվ հետագա դարերում, երբ որ արդեն Կիևյան Ռուսիան էր ձևավորվում, սկսած 10-րդ դարից արդեն միջև Ուրալ ընկած այդ հատվածը, բազմաթիվ վայրերում ձևավորվել են հայկական գաղթավայրեր։ Եվ սակայն հետագա դարերում այդ գաղթավայրերի միացումով կազմվել են համապատասխան թեմեր։ Գիտենք, որ 18-րդ դարում արդեն այդ թեմերը գոյություն են ունեցել հենց Ռուսիայում, Ռուսաստանում։ Կիլիկիայի հայկական թագավորության անկումը ինչ նոր արտագաղթի և գաղթօջախների ստեղծման առիթ տվեց։ Մենք գիտենք, որ Կիլիկիան իշխանությունը ստեղծվել է դեռևս 11-րդ դարի վերջում, սակայն որպես առանձին թագավորություն գոյություն ունեցել
12-րդ դարի վերջում 1198 թվականին, երբ որ Լևոն II-ը դարձավ Կիլիկյան թագավորության արքա, եւ այդ շրջանում արդեն բազմաթիվ Սեբաստիայում, Մալաթիայում եւ ընդհանրապես Բյուզանդական կայսրության արևելյան հատվածներից բազմաթիվ հայ ընտանիքներով գալիս եւ բնակություն են հաստատում Կիլիկյան Հայաստանում։ Դրանից առաջ մի կարևոր դեպք է տեղի ունեցել քրիստոնեական աշխարհում, հազարամյա թագավորության մասին եղած թյուր կարծիքներ, որ 10-րդ դարի սկզբում շրջանառության մեջ դրեց Բյուզանդական կայսրություն, ասելով, որ մոտենում է հազարամյա թագավորությունը եւ գուցեւ աշխարհի վերջն է գալու, եւ շատ հայ իշխանների խափելով իրենց նահանգները վաճառում էին կամ պահեն տրում Բյուզանդական կայսրությանը, դրանցից է օրինակի համար Սենեքերիմ արծունյաց թագավորը, որ 1020-ական թվականներին ամբողջ վասպուրական նահանգը տրվեց Բյուզանդական կայսրության եւ ինքը իր ընտանիքով, իր իշխաններով հեռացավ դեպի Սեբաստիա։ Այդ շրջանում արդեն եւ Սեբաստիայում եւ Մալաթիայում 11-րդ դարում ստեղծվել են հայկական թեմեր։ Այս ժամանակվա ամենահայոց կաթողիկոսները Խաչիկ առաջինը եւ հետագա նաեւ դարերում Պահլավունի ամենահայոց կաթողիկոսները բազմաթիվ երկրներում ստեղծել էին հայկական թեմեր։ Եվ այդ թեմերում որոշակի թեմակալ առաջնորդների, ինչպես նաեւ հոգեորականության դերը, որովհետեւ նախ արտագաղթողների հետ էին լինում այդ հոգևորականները եւ նամակագրական կապով հաստատում էին թեմեր ամենահայոց կաթողիկոսի հատուկ կոնդակներով։ Այդ շրջանում ստեղծվել է նաեւ Եգիպտոսի թեմը դեռևս 12-րդ դարում եւ հետագայում Կիլիկյան թագավորության շրջում, երբ որ ամենահայոց կաթողիկոսական աթոռը տեղափոխվեց Սիս եւ դարձավ այդ շրջանում ամենայն հայոց, որտեղ ամենայն հայոց այդ եզրույթը, այդ բարեզրը այդ շրջանում գործածվեց, որովհետև պատմական Հայաստանից դուրս արդեն կային բազմաթիվ թեմեր։ Թեմեր կային նաև Ղրիմում, թեմեր կային մերձավոր արևելքի մի շարք երկրներում, Պաղեստինում, Եգիպտոսում, եւ արդեն նամակարակական կապով կարողանում էին որոշակի ճիշտ տեղեկություններ հասցնել ամենահայոց կաթողիկոսին։ Եկավ մի պահ, երբ որ այնպես էր ստացվում, որ ամենահայոց հայրապետը իրեն տեղապահ էր նշանակում եպիսկոպոսներից մեկին, եւ նույնիսկ 3 կաթողիկոսներ ունեցան միաժամանակ։ Դա խոսում է այն մասին, որ ճիշտ այս շրջանում բազմաթիվ թշնամիների հարձակումների պատճառով բսկտվում էր Հայաստանը եւ արտագաղթ էր տեղի ունենում։ Ավելի մեծ երկրներ իրենց թույլ չեն տվել այդպիսի ճոխություն, մի քանի կաթողիկոսություն, հա, ունենալու կա պատրիարքություն։ Ինչու՞մն է պատճառը, որ փոքր երկիրը այդպես իրեն թույլ տվեց ունենալ մի քանիսը։ Երբեմն ամենահայոց հայրապետները տեղից տեղ էին փոխադրվում եւ երբեմն այդ կաթողիկոսական գահը տվյալ վայրում թափուր էր մնում, եւ բնականաբար իրենց նաեւ անվտանգության համար, ամենահայոց կաթողիկոսության անվտանգության համար, երբեմն իրենց տեղապահների նշանակում հավատարիմ եպիսկոպոսների, որոնք որ կարողանում են նաեւ իրենց հոգեոր ծառայությունը բերել նաեւ այլ թեմերում։ Եվ տեսնում ենք, որ ամբողջ փոքր Ասիայի հայաշատ վայրերում, նաև փոքր հայքում ստեղծվել էին բազմաթիվ թեմեր, եւ այդ թեմերը բնականաբար կապի մեջ էին ամենահայոց կաթողիկոսության հետ եւ կարողանում են իրենց հոգեոր ծառայությունը բերել։ Սակայն այսպիսի մի հանգամանք կա, որտեղ որ հայությունը գոյություն է ունեցել տարբեր պատմական Հայաստանից դուրս եղած երկրներում, պետություններում կամ կայսրություններում, այնտեղ առաջնահերթին նախ կառուցվել են եկեղեցներ, եկեղեցներին կից գործել են թեմական դպրոցներ, եւ այդ երկու կարևոր կառույցների շուրջ համախմբվել է համայնքները։ Բնականաբար հենց այդ համայնքներից են դուրս եկել նաեւ տվյալ թեմի քահանաները։ Փաստորեն այդ դպրոցներում արդեն ձևավորվել էր հոգևոր ճիշտ դաստիարակություն, եւ այդ դաստիարակությունը ստացած քահանաները արագ ձեռնադրվում էին թեմակալ առաջնորդների կողմից։ Եվ արդեն եվրոպական մի շարք երկրներում, որտեղ որ հայ վաճառականություն գոյություն ուներ, եւ երբեմն արտագաղթի պատճառով այդ երկրներում ստվար զանգված էր կազմում հայկական բնակավայրերը, արդեն ստեղծում են հայկական թեմեր։ Գիտենք, որ դեռևս 17-րդ դարում, երբ որ Շահաբաս Միրզայի կողմից 100 հազարավոր հայեր բռնի գաղթեցին Պարսկաստան, պարսկահայերի մի մասը տեղափոխվեց Հնդկաստան, Հնդկաստանից այնուհետև տարբեր երկրներ՝ Բիրմա, Բանգլադեշ, Ինդոնեզիա, Մալազիա, եւ հետագա դարերում էլ
ստեղծվեցին նաև այդ թեմերը։ Սակայն նույն այդ Պարսկաստանում հայերը ժամանակին էլ հիմնադրեցին նոր ճյուղան էլի բռնագաղթի արդյունքում։ Տեղյակ եմ նաև, որ հայությունը մեծ ներդրում ունի համաշխարհային կապիտալի գոյացման մեջ։ Կուզեի այդ խոջաների վաճառական դասից խոսեիք, ովքեր էին իրենք և ինչ տվեցին այդ համաշխարհային կապիտալին, ինչ ներդրում ունեցան։ Մենք ունենք այսպիսի մի տվյալ, որ բազմաթիվ պարսկահայ և հնդկահայ վաճառականներ, երբ որ օվկիանոսային այդ մեծ ճանապարհը բացվեց Վասկո դա Գամայի և հետագայում նաև Կոլոմբոսի, Մագելանի և այլոց պատճառով, եթե կարելի այդպես կողմից, այո, և բնականաբար այդ ճանապարհները կարողացան հայ վաճառականները ճիշտ օգտագործել։ Կա այսպիսի մի տվյալ, որ Հոլանդիայում հնդկահայ գաղութի վաճառականները բացել էին վաճառական մի դպրոց և այնտեղ սովորեցնում էին և աշխարհագրություն և նաև վաճառական արհեստ, եթե այդպես կարելի ասել։ Բնականաբար պետք է, որ հնդկահայ վաճառականները կտրեին և անցնեին հնդկական և ատլանտյան օվկիանոսները և հասնեին մինչև Եվրոպա։ Հայտնի էր ընդհանրապես այդ շրջանում հայ թանկարժեք քարերի վաճառողների անուններ, որոնք որ կարծես թե այդ բնակավարում առաջին ներդրողներն են Եվրոպայում։ Եվ հետաքրքիր է, որ և Հոլանդիայում, և նաև որոշ տեղեկություններ կա նաև, որ Շվեդիայում, Նորվեգիայում հայ վաճառականները մի քանի մատուրներ են կառուցել։ Եվ այդ մատուրների ուրիշ հետքեր և այսպես ձևափոխված, որտեղ այդ մատուրները կաթոլիկ եկեղեցին է ուրեմն յուրացրել կամ բողոքական լյութերական եկեղեցները, կան արձանագրություններ, որտեղ որ այդ տվյալ մատուրները պատկանել են հայ եկեղեցում։ Օրինակ, ես եղել եմ Ամստերդամում և Ամստերդամի մի քանի ուրեմն շենքերի վրա տեսել եմ հայ վաճառականների կողմից արձանագրություններ, որ այս ինչ տունը պատկանում է այս ինչ խոջային, և փաստորեն խոջայական կապիտալը Ասիայից ինչ-որ առումով նաև տեղափոխվել է Եվրոպա, և հիշենք, որ այդ խոջայական կապիտալով շատ տպագրիչներ հրատարակեցին իրենց գրքերը Եվրոպայում, դրանցից հիշենք Հակոբ Մեղապարտին և շատերը, որոնք որ նաև կապի մեջ էին ամենահայոց հայրապետի հետ։ Այդ խոջայական ներկայացուցիչներին են հնդկահայ գաղութի վաճառականները և Մադրասի, Կալկաթայի շատ հայաշատ վայրերի վաճառականներ փորձում էին նաև իրենց ներդրում ունենալ ազգային ազատագրական պայքարին։ Հիշենք Շահամիր Շահամիրյանին, Հակոբ Շահամիրյանին, Մովսես Բաղրամյանին, որոնք որ նաև որոշ ծրագրեր էին կազմում ընդհանրապես պատմական Հայաստանը ազատագրելու թուրքական և պարսկական լծից։ Իրենց երանտուն գործունեությամբ հայ Սուրբ Հայխոջաները այնքան կարևոր դիրք էին գրավել Հնդկաստանի առևտրի մեջ, որ երկար ժամանակ նրանք հանդիսանում էին այդ առևտրի գլխավոր տերերը և մենաշնորեն ունեցել համեմունքների, բեհեզի, թանկարժեք քարերի առևտրի վրա, սակայն հայ առևտրական այդ կարևոր ցանցը դադարեց գործել 18-րդ դարի երկրորդ կեսից, կապված Անգլիայի կողմից Հնդկաստանի ամբողջական գաղութացման և վաճառականության հետ, համագործակցության դադարեցման հետ, ինչի արդյունքում և անկում ապրեց հայ վաճառականությունը գոնե մասնակի չափով։ Մենք չկարողացանք պահել, մենք կարող էինք, զորու էինք այդ ցանցը ինքներս մեծ համար պահել, մեր սփյուռքի համար, պիտանի լինելու գաղթօջախներին, թե իսկապես մեր ուժերից վեր բան էր դա պահպանելը։ Մեր ուժերից վեր բան էր, որտեվ չունեինք այդ ժամանակ պետականություն։ Հիշենք Անգլիայի թագավորներից մեկի Գևորգ թագավորի այդ զարմանքը, երբ որ իմացա, որ անգլիական զորքին պարտության են մատնել հնդիկները և հնդիկների նաև պաշտպանության նախարարներից մեկը, որը ազգությամբ հայ էր։ Փաստորեն այդ ժամանակ արդեն Անգլիան որոշակի հակակրանք ուներ հայերի նկատմամբ, որովհետև մտածում էր և ենթադրում էր, որ հայերը մեծ հակառակորդ կարող են լինել և մրցակից ընդհանրապես ծովային առևտրի մեջ։ Դժբախտաբար այդ շրջանում մենք չունենալով պետականություն, հայ խոջաները չունեցան այն պետական աջակցությունը, որով իրենք կարող են զարգացնել իրենց առևտրային այդ ցանցը և բնականաբար ավելի մեծ արդյունքների հասնել։ Երկու կարևոր գաղթօջախներին կուզեի անդրադառնալ՝ Կոստանդնուպոլսին և Թիֆլիսին, մի թևում արևմտահայության, մյուսում արևելահայության մշակութային, քաղաքական, այսպես ֆինանսական որպես կենտրոնների ձևավորման, որովհետև հիմնական մասով մեր մշակույթը հենց այստեղ էլ ստեղծվեց այդ շրջանի։ Գիտենք, որ 330-ական թվականներին, երբ որ կայսրության մայրաքաղաքը Թռոմից տեղափոխվեց Կոստանդնուպոլիս, արդեն հենց ստեղծման առաջին տարիներից գոյություն ուներ հայկական գաղթօջախներ, սակայն որպես այն առանձին ինքնաբավ և անկախ
պատրիարքություն հիմնվել է 1461 թվականին, որի առաջին պատրիարքն եղել Հովակիմ առաջինը։ Եվ մինչև 15-րդ դար, գիտենք, որ այդ Կոստանդնուպոլսում, մայրաքաղաքում, նաև ստեղծվել են շատ հայկական եկեղեցներ և դպրոցներ։ Եվ սակայն այնքան արագ էր տեղ ունենում ձուլումը, որ չէին հասցնում ուրայն դառնալ պատրիարքություն։ Եվ երբ որ 1453 թվականին Օսմանյան սուլթանը նվաճեց Կոստանդնուպոլիսը, այնտեղ հայկական գաղթօջաղի այդ մեծերը որոշեցին, որ ստեղծել պատրիարքություն, և սուլթանի մտերիմներից մեկը, Հովակիմը, նաև դարձավ պատրիարք։ Եվ բուրըն կերպով զարգացավ Կոստանդնուպոլսի պատրիարքությունը արդեն 17-րդ դարում, որովհետև արևմտյան Հայաստանի հայաշատ վայրերից անընդհատ արտագաղթ կար Կոստանդնուպոլիս, հիմնականում գաղթում էին Վանից, Սեբաստիայից, Մալաթիայից, Կարինից, Մուշից, որովհետև արդեն Կոստանդնուպոլիսը վերածվել էր նաև եվրոպական մի քաղաքի, և այնտեղ աշխատուժի ուրիշակի կարիք կար։ Եվ բնականաբար սուլթանները հասկանում են, որ հավատարիմ աշխատուժ կարող է լինել միայն հայ զանգված հայ աշխատավորը, որտեղ շատ սուլթաններ ուղղակի չէին վստահում հույներին և նաև ասորիներին, հենվում էին հիմնականում հայ աշխատավորների և հայ աշխատուժի վրա։ Եվ արդեն ձևավորում էր Կոստանդնուպոլսի ընդհանուր գաղութը, և մինչև 19-րդ դարի վերջ այդ գաղութը մոտ 250-ից մինչև 300 հազար գուցե ավելին, որտեղ որոշ տվյալներ կան, որ ավելին են եղել։ Եվ Կոստանդնուպոլսի շուրջ մի քանի վայրերում, Սմյուռնայում, նաև հայկական գաղութ է ձևավորվել դեռևս 18-րդ դարում։ Մենք գիտենք, որ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքները ուղիղ կապի մեջ էին սուլթանների հետ, և կարողանում են նաև շատ հարցեր լուծել իշա հայ ժողովրդի, հենց Չկուն քաղաքականությամբ, և այդ պարագային նաև կարողանում են հենց Կոստանդնուպոլսում բազմաթիվ եկեղեցներ կառուցել հայ նշանավոր ճարտարապետների օգնությամբ, և այդ եկեղեցներին կիս բազմաթիվ դպրոցներ կային, ընդհանրապես միջև այժմ էլ հայոց թաղամասը կա, որտեղ որ հիմա ամբողջ Թուրքիայում ապրում են մոտ 60-ից 70,000 արևմտա հայեր, մենք չենք հաշվում Հայաստանից գաղթած շատ հայեր, որոնք որ աշխատանքի նպատակով մեկնում են Թուրքիա, և հայոց պատրիարքները մինչև 19-րդ դարի վերջ, մինչև 20-րդ դարի սկիզբ սուլթանների մոտ որոշակի կշիռ են ունեցել։ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությանն է մի ժամանակ ենթարկվել նաև Երուսաղեմի հայոց պատրիարքությունը և նաև Մեծիտանը Կիլիկիո կաթողիկոսությունը 16-րդ դարից սկսած։ Եվ որքան գիտեմ, նաև թուրքական կառավարությունը միշտ օգնել է հայ առաքելական եկեղեցուն և օգնել է նաև կաթոլիկության դեմ պայքարում, ունենալով իր սեփական քաղաքական շահը այդտեղ, որպեսզի հայերը հանկարծ չընդունեն կաթոլիկություն և չձուլվեն, ավելի սերտ կապերի մեջ չմտնեն Եվրոպայի հետ, այո։ Կան այդպիսի տվյալներ, սակայն դժբախտաբար 1840-ական թվականներին ստեղծվել էր հայ ավետարանական կամ հայ ավետարանչական միլետ, այդպես ասենք, ժողովուրդ հասկացությունը, և բնականաբար մենք կարող ենք ենթադրել, որ սուլթանական կառավարությունը փորձում են նաև ջլատել, նաև ինչ-որ քայքայիչ որոշակի գործունեություն ծավալել։ Անշուշտ կային սուլթաններ, որոնք որ ավելի հայամետ, եթե կարելի այդպես ասել, քաղաքականություն են վարել, բայց այնուամենայնիվ մենք հետագա դարում տեսնում ենք հենց սահմանադրության այդ ընդունման տարիներին, տեսնում ենք, թե ինչպիսի հակահայ քաղաքականություն էր վարում սուլթանները հայերի նկատմամբ, և շատ դեպքերում էլ ընդվզումներ են տեղի ունենում հենց 19-րդ դարի վերջում։ Այսինքն մի կողմից մահմեդականացման քաղաքականություն էր գնում հայության պարտադրումը, բայց մյուս կողմից նաև թույլ չտալ, որպեսզի, եթե հայերը պահում են իրենց դավանանքը, գոնե այդ դավանանքը վերածվի մեկ այլ վտանգավոր դավանանքի իրենց համար։ Սուլթանական կառավարության մեջ հստակ չկար ծրագիր կամ գաղափար, թե ինչպիսի հարաբերության մեջ պետք է լինեն հայ զանգվածի հայկական գաղթօջաղի ղեկավարների հետ, և բնականաբար այս դեպքում քաոս էր ուղղակի տիրում, հատկապես Օսմանյան կայսրության արևելյան շրջաններում, պատմական Հայաստանում, արևմտյան Հայաստանում, և դրանից օգտվում էին շատ թուրք և քուրդ բեկերը, որոնք որ կամայականություն էին արդեն անում, երբեմն կոտորածների, երբեմն թալանի, ուրեմն այլ ձևերի միջոցով, և ստիպված հայ ժողովուրդը 19-րդ դարի վերջում, 20-րդ դարի սկզբում ձևավորեց ֆիդայական շարժումը, որով իր իրավունքների պաշտպանություններ, ինքնապաշտպանություն այո, բնականաբար ապահովում։
Թիֆլիսի հայ համայնքի մասին ինչ կասեք։ Դեռևս Տիգրան Մեծի ժամանակներից հայկական որոշակի զանգված կար Տփխիսում, այն ժամանակ դեռ Տփխիս էր կոչվում, և հետագա դարերում էլ միշտ էլ հայկական գործոնը եղել է Տփխիսում։ Բայց տեսնում ենք հենց 5-րդ դարում որոշակի խնամիական կապեր են նաև եղել։ Հիշենք Վարդան Մամիկոնյանի դստեր Շուշանիկի իշխանուի լինելը հենց Վրաստանում, գիտենք, որ Վազգեն Բդեշխիկին եղել Շուշանիկ, և հետագա դարերում էլ միշտ էլ պատմական Հայաստանի հյուսիսային հատվածներից արտագաղթ է եղել դեպի Թիֆլիս։ Մենք հետագա դարերում էլ տեսնում ենք, որ Թիֆլիսում գերիշող է եղել նաև հայկական տարը, և մինչև 19-րդ դարի վերջ Թիֆլիսի քաղաքապետեր են եղել հիմնականում հայեր։ Թիֆլիսում ավելի մեծ, այսպես հայկական գործոն ուժեղացավ Թամար Թագուի ժամանակաշրջանում, 12-րդ դարի վերջում և 13-րդ դարի սկզբում, հատկապես Զաքարյանների շրջանում։ Տեսնում ենք, որ բացի Թիֆլիսից նաև Վրաստանի մի շարք հայաշատ վայրերում, որը որ մտնում էր պատմական Հայաստանի կազմի մեջ, նույնպես որոշակի էր թեմակալ առաջնորդների և ընդհանրապես հոգևորականության դերը։ Հետագայում էլ, երբ որ այդտեղից արտագաղթ էր տեղի ունենում, ժողովրդի հետ արտագաղթում էին նաև հայ հոգևորականները։ Եվ տեսնում ենք, որ արդեն Հյուսիսային Կովկասի որոշ շրջաններում հաստատվում էին հայ բնակչություն, և այնտեղ նույնպես ստեղծվում էր հայկական թեմեր։ Հայ գաղթաշխարհի պատմության մեջ նոր փուլ է սկսվում առաջին աշխարհամարտի տարիներին, երբ Թուրքիայի իշխանությունները 1915-23 թվականներին հայոց ցեղասպանությունն են իրագործում, և այդ ոչրագործությունից հետո արևմտահայությունը կորցնում է իր բնավայրը և աննախադեպ զանգվածներով գաղթում է մի մասը արևելյան Հայաստան, խորհրդային Հայաստան հետագայում, և մյուս մասը աշխարհի տարբեր երկրներ, հիմնականում եվրոպական երկրներ և արևմուտքի երկրներ։ Այս նոր գաղթումը, որը հետո ձևավորում է սփյուռք հասկացությունը, ինչ նոր իրավիճակ է ընդհանրապես ամբողջ աշխարհում ստեղծում հայության համար, ինչով է տարբերվում իր մինչ այդ եղած վիճակից։ Մինչև հայոց ցեղասպանությունը, մինչև 1914 թիվը, առաջին համաշխարհային պատերազմը, Օսմանյան կայսրությունում բնակվում էր տարբեր տվյալների համաձայն 2.5-ից մինչև 3 միլիոն հայ ամբողջ կայսրության մեջ, ոչ թե ասենք պատմական Հայաստանի, այլ Պորսում, Սիրիայում, Պաղեստինում, մինչև Եգիպտոս, որտեվ այդ շրջանում Եգիպտոսը նույնպես մտնում էր Օսմանյան կայսրության տարածքի մեջ, 2.5-ից մինչև 3 միլիոն, և գիտենք, որ 1.5 միլիոն հայ կոտորվեց, մոտ 1 միլիոնը ծրվեցին ամբողջ աշխարհով, մեկ հիմնականում հերձավ ու արևելքի երկրներ՝ Պաղեստին, Իրաք և Եգիպտոս, այնուհետև միջերկրական ծովով, և գիտենք նաև Պորսից էլ 100 հազարավոր հայեր ուղղակի եվրոպական երկրներ արտագաղթեցին, և ձևավորվեց հայկական սփյուռք։ Դեռևս արդեն շատ հայության հոծ զանգվածներ իրենց առաջնորդների թեմակալ եպիսկոպոսների հետ միասին գաղթում էին տվյալ երկրներ, և շատ երկրներ նաև բարյացակամ էին վերաբերում հայերի նկատմամբ, տալիս էին ուրեմն օթևան, նրանց քրիստոնյա լինելու հանգամանքը, այո, բնականաբար, և ոչ միայն քրիստոնյա, հիշենք Սիրիայի կառավարիչները, որոնք որ արաբ կառավարիչներ էին, որոնք որ ուղղակի տեղ տվեցին, և շատ դեպքերում նաև օգնեցին հայերին, որպեսզի իրենք հաստատվեն իրենց քաղաքներում, գիտեն հայերի ձեռներեցությունը, մշակույթի ընդհանրապես արհեստներին տիրապետելը, և շատ հայերի արագ վերականգնումը այսպես կապված էր այդ բարյացակամ վերաբերմունքից արաբների կողմից։ Գիտենք, որ նաև բազմաթիվ հայեր Շահաբաս Միրզայի այդ մեծ գաղթից հետո էլ շատ հայեր առաջին համաշխարհային պատերազմի տարիներին հաստատվեցին Պարսկաստանում։ Ամենուր հայություն կար, սա մեր կարելի ասել դժբախտությունն է, որովհետև ծրված լինելով հայությունը կամ ծուլվում է, կամ չի կարողանում իր ներուժը օգտագործել։ Սփյուռքահայությունը ցավալիորեն զգալի աճ ունեցավ 1990-ական թվականներին կապված այդպես լուրջ քաղաքական հետխորհրդային տարածքում իրադարձությունների հետ, և նորանկախ Հայաստանից բավական ստվար բնակչություն լքեց իր երկիրը, և այդ գործընթացը մինչև այսօր է շարունակվում, և այսօրվա 2010 թվականի ավելի շուտ տվյալներով սփյուռքահայության թիվը շուրջ 8 միլիոն է,
Aveli can 70 երկրներում կան կազմակերպված հայկական համայնքներ. Այսօրվա Անդրեա Դարցով երբ նայում ենք այդ համայնքներում, ինչպիսին է իրավիճակը, հատկապես եթե հաշվի առնենք, որ Սփյուռքի ընդհանուր կառուցվածքում ներկայումս առանձնացվում են հետևյալ հիմնական խմբերը՝ միջին և մերձավոր արևելքի երկրների, Եվրոպայի և Հյուսիսային Ամերիկայի երկրների, Հարավային Ամերիկայի երկրների, Արևելյան Եվրոպայի երկրների տարածքի հայ համայնքներ, այսպես իմի եթե բերենք այս բոլոր համայնքներում տարբեր թևերում ինչպես է հայ կյանքը կազմակերպվում եւ որտեղ է ավելի ակտիվ, որտեղ ավելի այսպես խնդիր կա այդ կյանքը կենսունակ դարձնելու։ Ներկայիս տվյալներով գոյություն ունի 39-40 թեմ։ Վերջին թեմը, որ ստեղծվել է Ամենահայոց Կաթողիկոսի կողմից, Արթիկի թեմն է, ստեղծվել 2012 թվականի դեկտեմբեր ամսին։ Եվ թեմերի մեծ մասում կա թեմակալ առաջնորդ կամ վարդապետ կամ եպիսկոպոս։ Եվ սակայն թեմերի մեծ մասը առավել Հայաստանից դուրս են գործում։ Բնականաբար Հայաստանում առայժմ 12 թեմ է Արցախը միասին, եւ վստահ ենք, որ այո, 10-11 միլիոն հայություն կամ ոչ աշխարհում, Հայաստանն էլ հետը։ Եվ տեսնում ենք, որ այդ թեմերում արդեն վերակազմավորվում են, նախ կառուցվում են եկեղեցներ եւ նաեւ հայկական դպրոցներ։ Իմ հոգեոր հովության շրջանում, երբ որ ես Բեռլինում եմ, Հյուսիսային Գերմանիայում 2008-11 թվականներին, մենք այնտեղ նույնպես այդ խնդիրների առջև էին կանգնել, կամ գնել եկեղեցի, կամ էլ կառուցել, եւ փառք ասո, որ մենք մեկ դպրոց այնտեղ ստեղծեցինք եւ կարողացանք տասնյակ հայորդիների այդ դպրոցի շուրջը համախմբել եւ արևելյան հայերին դասեր անցկացնել։ Մենք տեսնում ենք, որ շատ գաղտավայրերում կամ թեմերում ուղղակի եկեղեցի կառուցելու անհրաժեշտություն կա։ Վերջին շրջանում, օրինակ սկանդինավյան երկրներում, եկեղեցի կառուցելու ուրեմն խնդիր է բարձրացել, եւ Դանիայում, եւ Շվեդիայում, եւ Նորվեգիայում։ Բայց հիմա կարծեք մեկ այլ ավանդույթի հիմք են դրել՝ տեղի կաթոլիկ, չգիտեմ, բողոքական եկեղեցիներում տարածք վարձել շաբաթվա որոշակի ժամերին եւ ուղղակի ծես կատարել։ Այդ սովորույթը արդեն տասնամյակներ գոյություն ունի հայկական թեմերում, օրինակ շատ եվրոպական երկրներում հիմնականում վերցնում են կաթոլիկ կամ բողոքական եկեղեցները, եւ ամիսը մեկ կամ երկու անգամ այնտեղ պատարագ է մատուցում, եւ ըստ անհրաժեշտության նաեւ մկրտություն, պսակ։ Գիտենք, որ այդ թեմերում քիչ են հոգեորականները, մենք մեծ եղեռնի տարիներին կորցրել ենք 2,5-4,000 հոգեորականներ, եւ մեծ եղեռնի տարիներին եւ ստալինյան բռնապետության շրջանում առավել շատ հոգեորականներ կորցրած ազգն ենք, չէ՞ կարծիք, թե խորհրդային շրջանի համարվում։ Եվ բնականաբար հիմա հոգևորականության պակաս կա, մանավանդ որ հիմա 70 երկրներում ծրված է հայությունը, եւ հոգևորականների ուղղակի թիվը պետք է ավելի քան 3-4000 լինի, որպեսզի մենք կարողանանք։ Այդ ու քլավ ասացիք, ժամանակին տեղում պատրաստում էին տեղի կրթարաններում, այսօր կրթարանների խնդիրն էլ կարծես թե բավական լուրջ է, շատ կրթարաններ փակվեցին եւ նորերի ստեղծման դաշտն էլ է բաց մնում, եւ այդ հոգևորականներին տեղում պատրաստելու խնդիրն էլ է կարծես թե արկախոթից։ Այո, եւ այդ պատճառով վերջին շրջանում, վերջին 10 տարվա ընթացքում Ամենայն Հայոց Հայրապետը ստեղծեց Քահանայից լսարան, որտեղ որ սովորում են համալսարանավարտ հայորդիներ եւ ամուսնացիալ եւ ոչ ամուսնացիալ, որոնք որ կարող են քահանաձեռնադրվել սովորելուց հետո 3 տարին ընդամենը սովորելու, քահանաձեռնադրվել եւ գործուղվել հոգեոր ծառայության արդերգիր։ Եվ տեսնում ենք, որ շատ համայնքներ ուղակի հոգեորականի նշանակումով ձևավորվում են, և հոգևորականի շուրջը համախմբվելով արդեն ստեղծում են ծխական համայնք, կարողանում են եկեղեցի գնել կամ կառուցել և դպրոցներ ստեղծել, և որոշակի է եկեղեցու ազգապահպան և ազգահավաքության նաև հանգամանքը։ Այնուամենայնիվ մեր վերջնական նպատակն է ողջ աշխարհի հայությանը կենտրոնացնել եկեղեցու շուրջ և համախմբել եկեղեցու շուրջ, և դրանով նաև լուծել մեր ինքնության ազգապահպանության խնդիրը։ Մեր նաև նպատակներից է ազգահավաքությունը, հայահավաքությունը պատմական Հայաստանում, և նաև մեր նպատակներից է, որպեսզի մեր ազատագրված տարածներում Արցախի և ընդհանրապես հետագայում էլ, եթե մենք հասնենք նրան, որ կարողանանք պատմական Հայաստանի մեզ պատկանող հողերը վերցնել, ազգահավաքության, հայահավաքության կարևոր ծրագիր իրականացնելով ստեղծենք մեկ պատմական Հայաստան։
Սակայն մի կարևոր հանգամանքի անդրադառնանք, Սփյուռքում դեռևս չեն ստեղծվել ներկայացուցչական մարմիններ, որոնք իրավասու լինեին հանդես գալու ամբողջ սփյուռքահայության կամ տվյալ երկրի հայության անունից։ Ինչու՞, չէ՞ որ այսքան տասնամյակների դարերի մենք մշակույթ ունենք գաղթօջախ ձևավորելու, սփռված ենք աշխարհով մեկ դարեր շարունակ, և այս ամենակարևոր հարցին լուծում չենք տվել։ Ինչո՞վ է դա բացատրվում։ Մենք տեղյակ ենք, որ շատ թեմեր ունեն իրենց իրավաբանները, հայ իրավաբանները, և նաև իրավաբանական անձերը ներկայանում թեմերից, և ինչ-որ առումով նաև այդ թեմակալ առաջնորդները և թեմի ներկայացուցիչները կարողանում են հանդիպումներ ունենալ տվյալ երկրների ազգային ժողովի ներկայացուցիչների հետ, պատգամավորների հետ, և որոշակի հարաբերություններ են ճշտվում։ Օրինակ, Միացյալ Նահանգներում շատ մեր երևելի ուրեմն ներկայացուցիչները, հայորդիներ, հայ իրավաբաններ կարողանում են սենատորների հետ, պատգամավորների հետ հանդիպել և հայկական շատ նախագծեր առաջ քաշել։ Այդ դեպքում մենք տեսնում ենք նաև դրա արդյունքը։ Գործում է հայ դատի գրասենյակներ, տվյալ երկրների հայկական կենտրոնական խորհրդի ուրեմն անդամներ փորձում են իրենց թեմի, իրենց հայկական համայնքների հուզող խնդիրներին լուծում տալ։ Եվ սակայն խորհրդային կարգերի հաստատումից հետո սեպ խրվեց այսպես Սփյուռքի եկեղեցական համայնքների հայության, ասենք, և խորհրդահայության միջև, և նա հայեղափոխական դաշնակցությունը այստեղ բավական ակտիվ դեր կատարեց, քաղաքական, այսպես գաղափարական արճակատման մեջ ներքաշվեցին նաև Սփյուռքի եկեղեցիները, և դրա արդյունքում որոշ թեմեր դաշնակցություն կուսակցության ազդեցությամբ 1956 թվականին հրաժարվեցին ընդունել Սուրբ Էջմիածնի հոգևոր գերագույն իշխանությունը և սկսեցին ենթարկվել Մեծի Տան Ընկիլիկիո կաթողիկոսությանը։ Եվ այս պառակտումը, որի պատուգները մինչև այսօր մենք այսպես համտեսում ենք, դեռևս լուծված չէ, այսինքն համախմբվելու մեկ դառնալու խնդիրը այսօր առկա է։ Ինչ ընթացքի մեջ է, կտրվի դրան լուծում։ Կարծում եմ, որ առաջնորդին նախ և Հայաստանի Հանրապետությունը և Սփյուռքյան կառույցները հայկական կարևոր խնդիրների, հատկապես ցեղասպանության, նաև պահանջատիրության կարևոր այդ խնդիրների համար մեկ հայեցակարգ մշակել։ Այդ հայեցակարգը, որը ընդհանուր կլինի և ընդունելի կլինի բոլորի կողմից, բնականաբար կարող է իր հետ բերել բազմաթիվ հայկական ծրագրերի, ուրեմն համատեղման։ Այս դեպքում մենք կունենանք և ճիշտ կազմակերպված եկեղեցի և համընդհանուր հայկական մի իշխանություն, որը որ ուղղակի իմ կարծիքն է, որը որ և Հայաստանի և նաև Սփյուռքյան ուրեմն կառույցների ընդհանուր ծրագրերը կմշակի, պետք է որ հայությունը մեկ ձայն ունենա, հատկապես պահանջատիրության հարցում մեկ պահանջ ունենա, եթե ՄԱԿ-ի կամ ՀԱԳ-ի դատարաններ պետք է դիմեն պահանջատիրության հարցով, պետք է որ մեկ ներկայացուցիչ կամ ընդհանրապես մեկ կառույցի կողմից ներկայացված լինի։ Եվ մեր պետականություն դարերով չունենալու արդյունքում եկեղեցին է ստանձնել այդ դերը, փոխարինել այդ դերին, և նույն Թուրքիայի տարածքում պատկան հողերը եղել են եկեղեցապատկան հողեր, այնպես որ եկեղեցին կարծես թե ամենաճիշտ ներկայացուցիչական մարմինը կլինի, որպեսզի համապատասխան հայցերով մտնի դատարան և ներկայացնի իր պահանջատիրությունը, նաև ունեցվածքի, ինչքի և դրանց հետ կապված։ Այո, հիշենք, որ վերջերս ամենայն հայոց հայրապետը Գարեգին II-ը և Մեծի Տան Կիլիկիո կաթողիկոսը Արամ առաջինը հանդես եկան հայտարարության, որ պահանջում են Թուրքիայից հայկական եկեղեցները և կալվածները վերադարձնել հայ եկեղեցու։ Սակայն դա միայն հայտարարության մակարդակով լուծվելիք հարց չէ, և դրան պիտի իրավական ընթացք տրվի։ Պետք է իրավական ընթացք տրվի, այդ դեպքում անհրաժեշտ են հին այդ կարևոր փաստաթղթերը և իրավաբանական ճիշտ ձևակերպումներով այն ներկայացնել միջազգային դատարան։ Այսօր մի կարևոր թեմայի մասին էլ հասցնենք խոսել, երբ համեմատում ենք հրեական Սփյուռքը հայկական Սփյուռքի հետ, երկու բավական ճակատագրերով իրար նման ժողովրդներ, որոնք տևական ժամանակ չեն ունեցել պետականություն, և առաջին իսկ հնարավորության դեպքում Իսրայելի ձևավորման, ստեղծման, անմիջապես ամբողջ այդ հրեական Սփյուռքը լծվեց, ներգրավվեց այդ երկիրը կառուցելու և իրենց ամբողջ ուժերը այդ երկիր տեղափոխելու գործին։ Մեր պարագայում այսօր ունենք Անկախ Հայաստան,
Եվ այդ խնդիրը էլի բաց է մնում այդ դաշտը, չկա այդ ակտիվ համագործակցությունը, բոլոր ուժերը այսպես մեկտեղելու և ներդրումները դեպի Հայաստան բերելու այդ միասնական գործողությունների ծրագիրը, ինչով է դա բացատրվում, դա մեր ազգային մենտալիտետից բխող ինչ-որ իրավիճակ է, հոգևոր տարածքում ինչ-որ բացերի պատճառ է, ինչով է դա բացատրվում? Կարծում եմ, որ դեռ լիարժեքորեն մենք չենք գիտակցել, թե ինչ է անկախացյալ, վերանկախացյալ Հայաստան, ինչ է անկախ երկիր. Պետք է, որ այս կարևոր շանսը, այս կարևոր հնարավորությունը, որ մեզ Աստծո կողմից տրվել է, ճիշտ այն օգտագործենք և ողջ հայության ընդհանրապես առջև դնել առաջկա տասնամյակների հայահավաքության, Հայաստանի Հանրապետությունը հզորացնելու, հայապահպանության և հայազարգացման այնպիսի ծրագրեր, որը կնպաստի և Հայաստան Հանրապետության հզորությանը, և Սփյուռքյան մեր համայնքների ճիշտ գոյատևմանը, և ընդհանրապես մեր հոգևոր եկեղեցական, ասենք, հարցերի ճիշտ լուծմանը. Առայժմ գուցե կան այդ կառույցները, դրանցից մեկն է օրինակ Սփյուռքի նախարարությունը, և նաև Սփյուռքում էլ կան այնպիսի կառույցներ, որոնք որ դեռ որոնումների մեջ են, և այդ որոնումները ես վստահ եմ, որ կտա իր արդյունքները, և փառք աստծո, որ կան այդ անհատները, կրթյալ ուսյալ այդ անհատները, որոնք որ նաև հրեական Սփյուռքի փորձը ուսումնասիրել են և փորձում են այդ փորձը ուրեմն ներդնել հայկական Սփյուռքի գոյատևման ուրեմն հիմքում։ Գիտենք, որ հրեական Սփյուռքը քիչ ավելի հին է, իրենք իրենց պետականությունը կորցրել են մոտ 2000 տարի առաջ և բնականաբար հազարամյակներով մշակել են հրեական Սփյուռքի այդ պահպանության ծրագրերը, հայեցակարգերը։ Իսկ պատճառը իրենց մովսիսական օրենքին հավատարիմ մնալու մեջ, այսինքն հոգևոր դաշտում է պատճառը։ Այո, անշուշտ։ Մերձավորին զրկ մեկնելու։ Եվ իրենք կարողացել են իրենց ռաբիների միջոցով այդ Սփյուռքի ընդհանրապես սինագոգի շուրջ համախմբել, ուրեմն իրենց հրեաներին, իրենց Սփյուռքի ներկայացուցիչներին, և նաև զարգացնել և տնտեսության մեջ, և բնականաբար քաղաքականության մեջ։ Ես կարծում եմ, որ այդ պոտենցիալը նույնպես մենք ունենք, այդ հնարավորությունը մեզ ընձեռված է, և մենք ուղղակի պետք է նախ կշռենք մեր ներուժը, թե որքան է այդ առաջնյարդին, որքան հայ կա ամբողջ աշխարհում և որքան կապիտալ ունի ամբողջ հայ ժողովուրդը։ Ոմանք համեստ հաշվարկներ են արել, չգիտեմ որքան է դա ճիշտ, կես տրիլիոնից ասում են, որ անցնում է ամբողջ հայկական Սփյուռքի ուրեմն կարողությունը, և բնականաբար կան, տեսնում ենք, որ բազմաթիվ բարերարներ, մեծագործներ ունենք, որոնք որ բարերարություն են անում և Հայաստանում, և Սփյուռքում, և նաև պատիրարկություններում, և մեզի տանը Կիլիկիոյ Կաթողիկոսյան Անթիլիասում, և տեսնում ենք, որ այդ բարերարների առածի հետևանքով է, որ շատ դպրոցներ, եկեղեցներ դեռ կանգուն են, բայց պետք է ճիշտ համակարգել, առանց համակարգայնության ուղղակի անհնար է։ Քանի որ ժամանակը մեր օգտին չի խոսում Սփյուռքի առումով, Սփյուռքը ինքը տարալուծվող, ձուլվող մի այսպես երևույթ է, և ժամանակը բոլորովին իր օգտին չէ, այդ գործընթացը չպիտի արագացնել, պետք է այո արագացնել և ստեղծել համահայկական տեղեկատվական ցանցեր, որոնք որ կարողանան այդ մեր ներուժը ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին օգտագործել։ Շնորհակալություն, Հայր Սուրբ։ Հոգևոր զրույցների տաղավարում հյուրընկալել էի հոգեշնոր տեր Եղիշե վարդապետ Ավետիսյանին և զրուցում էինք հայկական Սփյուռքից և եկեղեցու գործունեությունից հայկական Սփյուռքում, թեման շատ ծավալուն էր, մեկ հաղորդմամբ չես անդրադառնա բոլոր այսպես մանրամասներին, ամեն դեպքում փորձեցինք ընդհանուր մի հանդրագումարի գալ։ Շնորհակալություն, Հայր Սուրբ, իդեպ տեղեկացնենք ունկնդիրներին, որ սա Հայր Սուրբի հետ մեր վերջին հաղորդումներ, գոնե առաջիկա մի որոշ ժամանակահատվածին, որովհետև Հայր Սուրբը մեկնում է հոգևոր սպասավորության արտերկիր Շվեդիա և Սկանդինավյան երկրներ։ Այո, հաջողություն մաղթենք Հայր Սուրբին հոգևոր ծառայության մեջ և խնդրենք Աստծո օգնականությունը իրեն։ Աստված օգնական, Հայր Սուրբ։ Աստված պահապան։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Պողոսյանը։